7569 վերահսկողական միջոցառում է իրականացրել նախորդ տարի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Տարբեր օբյեկտներում եղել են մշտադիտարկումներ, ստուգումներ, այդ թվում պլանային եւ ոչ միայն։ Արդյունքում հայտնաբերվել է 1819 խախտում։ Տնտեսվարողների շրջանում դրանք առավել շատ վերաբերում էին ժամկետանց կամ վտանգավոր սննդամթերքի իրացմանը, ոչ սպանդանոցային մսի վաճառքին։ ՍԱՏՄ ղեկավար Տիգրան Պետրոսյանը մամլո ասուլիսով ամփոփեց 2025-ը։ Շատ հաճախ խախտվում են պահման պայմանները, անձնական հիգիենա եւ սանիտարահիգիենիկ նորմերի, ինչպես նաեւ աշխատակիցների նախնական եւ պարբերական բժշկական զննությունների պարբերականությունը, հաճախ բացակայում են անվտանգության հավաստող փաստաթղթերը, ներդրված չեն լինում հասապ համակարգի սկզբունքների վրա հիմնված ընթացակարգերը, կան նաեւ դեպքեր, երբ մարդիկ հրաժարվում են իրականացնել սանիտարական սպանդ եւ վաճառքի են հանում հիվանդ կենդանիներին։ Տիգրան Պետրոսյանը շեշտում է, պլանավորված 1010 ստուգումներից սննդամթերքի տեսչությունը իրականացրել է ընդամենը 697-ը, որից 645-ում խախտումներ են արձանագրվել։ Դրանք չեն հայտնաբերվել ընդամենը 52 տնտեսվարողի մոտ։ Պլանը ամբողջությամբ չի իրականացվել, բայց այդտեղ շատ կարևոր հանգամանք ունենք, որը պետք է հաշվի առնել, 313 տնտեսվարող դադարեցրել է գործունեությունը, լուծարվել կամ փոխել գործունեության ոլորտը։ Այդ կազմակերպությունները պարզելու եւ արձանագրելու համար մեզ նույնպես պետք է ժամանակ, ռեսուրս, որպեսզի կարողանանք արձանագրենք իրանց այդ պահին իրական իրավիճակը։ Քաղաքացիների պետական ու ՏԻՄ մարմինների բողոքների հիման վրա տեսչությունը 685 ոչ պլանային ստուգում է իրականացրել։ 365-ի դեպքում խախտումներ չեն հայտնաբերվել, ինչը ցույց է տալիս, որ բողոքները միշտ չէ, որ հիմնավոր են։ Սակայն յուրաքանչյուր ազանք ստանալու համար մենք նորից ու նորից ծախսում ենք ռեսուրս, ժամանակ, որպեսզի դրանք եւս կարողանանք պարզաբանել։ 320 տնտեսվարող ենթարկվել է վարչական պատասխանատվության, այս 320-ի մեջ ներառված են նաեւ հետագծելիության շրջանակում իրականացված ստուգումները։ Մսի իրացման կետերում հիմնական խնդիր ոչ սպանդանոցային ծագման մսի իրացումն է, առանց անհրաժեշտ վկայականների եւ դրոշմակնիկների։ 2025 թվականին իրականացվել է եւս շեշտեցի 4515 մշտադիտարկում, արձանագրվել է 265 խախտում։ Նոր կարգավորումների շրջանակում, որ արդեն հնչեղ է նաեւ ձեր մոտ, մենք գրեթե 8 տոննա միս ենք առգրավել եւ ոչնչացրել։ Այս ոլորտը մեր համար խիստ եւ հետեւողական վերահսկողության արդյունք է։ Թեև նախորդ տարի հանրապետությունում սպանդանոցների թիվը նվազել է, այդուհանդերձ Հայաստանի Հանրապետության տարածքում ընդհանուր 31000 տոննա մսի մորթ է իրականացվել, որը ըստ Տիգրան Պետրոսյանի նախորդ տարիների համեմատ բավականին աճել է։ Սննդային թունավորումները շարունակում են մնալ սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի գլխավոր մտահոգությունը։ 2025 թվականին արձանագրվել է 21 թունավորման դեպք։ Տուժել է 64 մարդ, հիմնական դեպքերը գրանցվել են հանրային սննդի օբյեկտներում, սանիտարահիգիենիկ նորմերի խախտման, խաչաձև աղտոտվածության պատճառով։ Ամենաշատ տուժածները եղել են շաուրմանոցներից մեկում, թունավորվել է 12 մարդ, մնացած բոլոր տեղերում թունավորումները եղել են 1-2 հոգի։ Խնդրի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցը մենք համարում ենք, որ դա հասապ համակարգի ներդրումն է, որը որ 2026 թվականին կլինի տեսչական մարմնի թիրախում։ Հերմինե Միքայելյան, Սյունիք լուրեր։